պետին, մեծագող պարոն վարչապետ, արդեն մեկ ամիս է, ինչ խորհրդանական անդիմությունը դուրս է ելել փողոցային պայքարի բոլորիս հայտնի տեքստերով։ Իհարկե ակնհայտ է, որ անդիմությունը չունի ժողովրդի աջակցությունը և կարելի ասել նաև այդ դարդից փորձում է անընդհատ դիմել տարատեսակ սադրանքների, փորձելով նաև ապակայունացնել երկրում ներքաղաքական վիճակը։ Ինձ հետաքրքիր է, թե դուք ինչպես եք տեսնում ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը։ Ասեմ, որ այս հարցով մեզ դիմում են բազմաթիվ քաղաքացիներ, հետաքրքրվում են, թե դեռ ինչքան պետք է շարունակվի այս կրկեսը և պահանջում ապահովել պետության բնականոն կյանքը և երկրում կարգու կանոն հաստատել։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խնդրեմ, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Պիտի անկեղծ ասեմ, որ իմ գնահատականով իրավիճակը, որ դուք ներկայացնում եք, այլևս քաղաքական չէ, այլ լոգիստիկ, որովհետև հիմա մենք խոսում ենք իրականում քաղաքում խցանման երթևեկության շարժի աստիճանի մասին, և պիտի անկեղծ ասեմ, որ տեղի ունեցող իր քաղաքական նշանակությամբ մի ներողություն իր նշանակությամբ հանրային կամ թեկուս քաղաքական նշանակությամբ մի փոքր զիջում է ծիծեռնակաբերդի խճուղու փլուզմանը, և այստեղ սիներգիա է առաջանում, և մենք տեսնում ենք խցանման ավելի բարձր աստիճան, ցավոք սրտի։ Բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ այդ պրոցեսը սկսել է քաղաքական շեշտադրումներով, և Հայաստանի ընդդիմությունը ավելի քան մեկ ամիս հնարավորություն է ունեցել բոլոր հնարավոր քաղաքական միջոցներով, ակցիաներով իր ասելիքը ասել հանրությանը։ Սրա նպատակը ինչ է, մենք սովորաբար նման ակցիաների նպատակը լինում է հետևյալը, հանրությանը ներգրավել պրոցեսի մեջ և ձևակերպել կոնկրետ քաղաքական պահանջ։ Բայց քանի որ հիմա ակնհայտ է, որ դա տեղի չի ունեցել, հիմա այդ գործընթացները, ես իհարկե իմ մեկնարկի խոսքում ասելով հենց դա նկատի ունեի, արդեն ոչ թե իշխանության դեմ է, այլ այլևս հանրության դեմ են, և ունեն հետևյալ տրամաբանությունը, որ այ եթե դուք մեզ չմիացաք, ուրեմն ավելի շատ մնացեք խցանումների մեջ, ուրեմն ավելի շատ ձեզ համար կստեղծենք անհարմարություններ, ընդհուպ մենք նոր ռեկորդներ ունենք, երբ որ քաղաքական ուժի ներկայացուցիչները ձեզ հայտնի ձևակերպումներին ավելացրել են, մարդկանց համատում են, այսինքն հայտարում են, որ իրենց հագուստը ավելի թանկ է օրինակ, քան ոստիկանը կամ քաղաքացին, հայտարում են, որ իրենք կարող են իրենց դեռևս պարզ չէ, աջ թե ձախ բոթասով ապահովել Հայաստանի, ասենք, միջին վիճակագրական քաղաքացու շաբաթական բյուջեն, և այլ են, և այսպես շարունակ։ Ես նկատի ունեմ, որ այլևս քաղաքական նշանակությունը սպառված է, և տեղի ունեցողի հիմնական իմաստը հանրության համար մաքսիմալ անհարմարություններ ստեղծելն է, թերևս վրեժ լուծելով նաև 2021 թվականի արտահերթ խորհրդանական ընտրությունների արդյունքների համար, և թերևս վրեժ լուծելով այդ պրոցեսներին չմիանալու համար, բայց նաև կարծում եմ, որ մենք գործ ունենք քաղաքական ուժի հետ, որը հետևականորեն իրականացնում է իր առաջ քաշած քաղաքական կարգախոսը մի փոքր այլ տրամաբանությամբ։ Եթե հիշում եք, այդ ուժը նախընտրական շրջանում կարգախոս էր հրապարակել, որ իշխանությանը մինչև քոք մաշեցնելու է, դե հիմա մենք տեսնում ենք, որ չկարողանալով դա իրականացնել և ուրիշ չկարողանալով դա իրականացնել, հիմա այդ ուժը ինքը իր նկատմամբ է իրականացնում այդ կարգախոսը, և կարծում եմ, որ պետք է նրանց առանձնապես չխանգարել, որ մինչև քոք մաշեն։ Արձագանք։
Պարոն վարչապետ, ես ամբողջությամբ համաձայն եմ ձեր հնչեցրած մտքերի հետ, բացառությամբ մեկի, ես չեմ կարծում, որ մենք գործունենք քաղաքական ուժի հետ։ Այդ ուժին մենք կարող ենք համարել ամեն ինչ, բացի քաղաքականից։ Շնորհակալություն։ Շատ լավ, այդ սրբագրումներով ուրեմն պատասխանը ընդունեք եկիտություն, շնորհակալություն։ Հակոբ Ասլանյան, համեցեք։